Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, օրերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ Մխիթար Հայրապետյանը ամուսնացել է հարսնացուն Լյուսի Վանակարապետյանն է, որի հետ Հայրապետյանը ծանոթացել է Սփյուռքի նախարարի պաշտոնը զբաղեցնելու ժամանակ։ Ներկայացնում ենք տեսանյութ, որտեղ Մխիթար Հայրապետյանը երգ է նվիրում իր կնոջը՝ Լյուսի Վանակարապետյանին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։